ми повернемо мир. Слава Україні! Հպեական Մարիա Կարապետյանն ու Էդուարդ Աղաջանյանն են։ ԵԱՀԿ նիստին հոտնկայս ծափահարում են Ուկրաինայի նախագահի հակառուսական ելույթը։ Հայաստանյան պատվիրակությունից միայն ընդդիմադիր պատգամավոր Լիլիթ Գալստյանն է, որ Զելենսկիի ելույթից ոգևորված չէ։ Հակառուսական ելույթից ոգևորված Փաշինյանի պատգամավորները հավանաբար մոռացել են, որ Արցախյան վերջին պատերազմին Ուկրաինան բացահայտ պաշտպանում էր Ադրբեջանին։ Ավելին, հայկական բնակավայրերի դեմ ադրբեջանցիների կիրառած ֆոսֆորային սկավառակները մատակարարել էր հենց Ուկրաինան։ Այս ծափերի ֆոնին Մարիա Կարապետյանը ԵԱՀԿ նիստին Ադրբեջանին հնարավորինս մեղմ մեղադրելով հայտարարում է. Հայաստանը պատրաստ է բացել իր բոլոր ճանապարհներն ու ապահովել դրանց օգտագործումը Ադրբեջանի կողմից։ While we are okay with outsourcing. Թեև մենք դեմ չենք սահմանային ու մաքսային ծառայության տրամադրումն արտապատվիրակելուն, մենք համարում ենք, որ ճիշտ կլինի, եթե ադրբեջանցի ծառայողները վերահսկեն Ադրբեջանի սահմանը, իսկ հայ ծառայողները Հայաստանի սահմանը։ Իշխանականներից Էդուարդ Աղաջանյանն էլ ԵԱՀԿ հարթակն օգտագործում է հպարտանալու իրենց կերտած և բնորոշած ժողովրդավար Հայաստանով ու նշում. Հայաստանը ժողովրդավարական պետություն է և ժողովրդավարական երկրները հակված չեն հարձակվելու հարևանների վրա։ Թեև իրենք ժողովրդավարները խաղաղության քարոզ են անում, հայաստանյան մասնագիտական շրջանակները վերջին օրերին ահազանգում են, պատերազմի վտանգ կա։ Դատելով Ադրբեջանում փուլային քարոշչության ու դրանց արտահայտման ձևից, այդ թվում քաղաքական վերջին զարգացումներից, ակնհայտ է, որ ռազմական սադրանք լինելու է։ Վերոնշյալը չի լինի միայն, երբ Նիկոլենք հերթական անգամ գնան միակողմանի ի վնաս Հայաստանի զիջումների։ Ադրբեջանի նախկին արտգործնախարար նշել է, քանի որ խաղաղության պայմանագրի ստորագրումը զրոյական է, ուստի մեծանում է նոր էսկալացիայի շանսը։ Եթե մինչև տարվա վերջ այդ ամբողջը չստորագրվի Ադրբեջանին, այլ ելք չի մնում, քան գործողությունների գնալ։ Պարզ տեքստով խոսում են այդ մասին, իրենց նպատակն է թե Արցախը, թե Հայաստանը առհասարակ զրկել պաշտպանական կարողություններից։ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները մրցավազքի մեջ են, թեով ավելի կսրի իրավիճակը, ով իրադրությունը փակուղի կմցնի, ով այնպիսի հայտարարություն կանի, ինչը նոր մարտական գործողությունների սպառնալիք կառաջացնի։ Իրադրությունն ակնհայտ անկանխատեսելիության հուն է մտել, իսկ Հայաստանի իշխանությունը դրանի պատասխան զբաղված է փողոց զարդարելով, հրապարակի տոնածառը ժամանակից շուտ դնելով։ Այն, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները պայթյունավտանգ են ու Ադրբեջանը շարունակում է օկուպացիոն քաղաքականությունը, ԵԱՀԿ նիստին դետալային ներկայացրեց միայն ընդդիմության ներկայացուցիչ Լիլիթ Գալստյանը, ընդգծելով, որ միջազգային կառույցները շարունակում են լռել Ադրբեջանի ագրեսիայի մասին, փոխարենը չմոռանալով աղաղակել, թե Ռուսաստանը սպառնալիք է Ուկրաինայի ու աշխարհի համար։ Not so far from the European. Եվրոպական մայրաքաղաքներից ոչ այնքան հեռու Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում հայ ժողովուրդը ենթարկվում է ագրեսիայի, տեղահանման եւ էթնիկ ստումների, սակայն միջազգային կառույցների եւ հենց մեր կազմակերպության կողմից շարունակվում է կրկնակի ստանդարտների քաղաքականությունը։ Շարունակվում է Ադրբեջանի պաշտոնական դեմքերի ռազմատենչ եւ ահաբեկչական ռետորաբանությունը։ Այս սեպտեմբերին խախտելով բոլոր միջազգային նորմերը, Ադրբեջանի զինված ուժերը ներխուժել են Հայաստանի սուվերեն տարած, օկուպացնելով Հայաստանի ինքնիշխան տարածքը 130 քառակուսի կիլոմետր։ Ագրեսիան ուղեկցվել է սարսափելի հանցագործություններով, մարդու իրավունքների համատարած խախտումներով եւ բռնությամբ, որոնք փաստված են եւ արձանագրված։ Գալստյանը շեշտում է, եթե միջազգային հանրությունը իրապես շահագրգիռ է մեր տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղությամբ, ապա Ադրբեջանին պատասխանատվությամբ պետք է ենթարկի, իբրև պատերազմական հանցագործի, միջազգային օրենքների խախտման, քիմիական զենքի գործածության, մշակութային վանդալիզմի համար։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։